Պատահական չէ, որ Աստված ինձ այդ մասնագիտությունը տվեց։ Իմ սերը դեպի արցախցիները մի յուրահատուկ սեր է։ Ինքս ինձ իգերթում տվեցի այդ ժամանակ, որ երբ կլինի Արցախում հնչեցնեմ Կոմիտասը։ Կոմիտասի հետ իմ կապը ստեղծվեց դեռ մինչև իմ լույս աշխարհ հայտնվելս, քանզի հայրս Մոսկվայի գրախանութից բերել է, դեռ ես չծնված, բերել է Կոմիտասի հատորները, ասելով, թե կարող եմ երեխային պետք է, ու նման ճակատագիրը ես ստացա։ Չի մտածում, որ ես կդառնամ խմբավար, երգչախմբի ղեկավար։ Ճիշտ է, որ ուսումնարանը, Սայդնովա անվան ուսումնարանը ավարտեցի, ստացա արդեն այդ մասնագիտությունը, բայց ամենակարևոր որոշումը ընդունել եմ, երբ որ սովորում էի առաջի կուրսում կոնսերվատորիայի, և այնտեղ առնչվեցի Կոմիտասի հետ, երբ լսեցի առաջի անգամ մեր ակադեմիական երգչախումբը, Կոմիտասից այնքան հուզվեցի, անգամ ճիշտ ասած այդ համերգին ֆիլհարմոնիկում, հիշում եմ ինչպես հիմա, արտասվեցի ու ես ինքս ինձ իգերթում տվեցի այդ ժամանակ, որ երբ կլինի ավարտեմ ու Արցախում հնչեցնեմ Կոմիտասը։ Կոմիտասն էլ իր արվեստի հիմքում, իր գիտության հիմքում, իր էության, իր ամենիչի դնում է մարդու հանդեպ վերաբերմունքը, մարդկայնությունը։ Հենց այդ պատճառով, որ ես շատ հեշտությամբ կարողացա իմ շուրջ հավաքել համախոհներ։ Տաղանդավոր երաշտներ շատ կային ու նվիրված, ու իրենց համար էլ էր այդ նորություն Կոմիտասը, հայտնություն էր բոլորի համար Կոմիտասի խմբերքերը։ Մենք անմիջապես սարքեցինք մի լավ հստակ Կոմիտասյան ծրագիր, կատարեցինք ու պատերազմը սկսվեց 91 թվականը, տղաների տարավբանակ, հասցրեցինք ընդամենը մեկ համերգ տալ ու անջատվեցին լույսերի այդ համերգի ժամանակ, արդեն մոմերը վարեցինք։ Դժվար դարիներ շատ եղավ այդ ժամանակ, լույս չէ, պայմաններ շատ վատ էին, չնայած պայմաններին, նպատակը եղել է, որ խոսենք Արցախի մասին, այդ էլ մեր պայքարն է եղել այդ ժամանակ։ Դեր տղաները բանակում էին, այդ Իվանյանից գալիս ոտով գնում էին պարապմունքներին, դրանից հետո մնացել ունենք, երևի մի 7 հոգի ունենք այդ տղաներից։ Անդադ գնում է զորամաս, խնդրում է, աղաչում է, որ տղաներից գոնե շաբաթ երկու անգամ բաց թողեն զինվորներին, երգիչներին, ու նրանք շաբաթը երկու անգամ ոտով, Իվանյանից ոտով գալիս էին, այդ մի քանի կիլոմետր երգելով, Կոմիտասը երգելով, կրկնելով գալիս էին, իմ այն շաքաղվում, լիցնում է սենց նորա, ես տակարում, չի մշատ տիժեր է ինձ իտտալու հիշել։ Ծրագիրը դա սովորական պրոֆեսիոնալ երգչախմբի համար ծրագիր է, որը բնորոշ է բոլոր պրոֆեսիոնալ երգչախմբերի կազմերին։ Այսօր հնչեց Մոցարտի ամբողջ մի մեսսա, պատարակ, այսինքն 5 մասից դա բավականին բարդ աշխատանք է։ Մեկ առաջին ենք, որ Արցախ բերել ենք ոսկե մեդալ և առաջի տեղ, որ Բարսելոնայում մասնակցում ենք միջազգային մրցույթների ժամանակ, մենք միշտ ընտրում ենք առաջի կատեգորիան, որ պրոֆեսիոնալ երգչախմբերի համար է, ու հենց այդ առաջի կատեգորիայում մենք գրավել ենք առաջի տեղը, ցնցությունը շատ մեծ էր։ Հետո արդեն շարունակական էր Ավստրիա Մոցարտի հայրենիքում, աշխարհի լավագույն դահլիճներից մեկում, Կարայենի կառուցած դահլիճում նվիրված Մոցարտի, Մոցարտոյում, գերմաներին ասած, այնտեղ իհարկե Կոմիտասը կատարել, ինքը հրաշք ակուստիկայի հրաշք լինելն էլ
իմ երազանքն է, որ ես այդպես էլ չտես Արցախում։ Շատ են գնացել Երևանում, ենք համերգներ տվել, արտ երկրներ են գնացել ու ամեն անգամ մենք ուզել ենք խոսենք Արցախի մասին։ Իսպանիայում տեղ չկար փոխվել, մեզ տեղ չեն տրամադրել, մեր տղաները հենց այդ եկեղեցու մոտի Բաքում շրջան են կազմել ու մենք մեջները փոխվել ենք, գնացել համերգի, որտեղ ուրիշ ձև չկար, ծովափից միանգամից համերգ են գնացել։ Այս շնորհիվ դրան, որ իմ երգչախումբում հայտնվեցին շատ շնորհաշատ տաղանդավոր երեխաներ, հանդինս իմ երգչուհիների, ու մենք արդեն անդրադարձանք օպերային ժանրի, այսինքն դա չի եկել ինչ-որ սենց վերացական այդ գաղափարը, էլի, ու մենք դրեցինք առաջին անգամ Անուշ օպերան, հուզմունքը շատ-շատ էր, անպատկերացնել էր ուղղակի, որ գիտեք ինչ, Թումանյանի Անուշն սկսենք դրանից, այդ արդեն ամեն ինչ ասում է, էլի, համանուն օպերան, Անուշ օպերան, երբ որ կատարեցին երգիչները, որոնք նորից եմ ասում, բնությունից երգում են, իհարկե մենք այն ժամանակ չունեինք նվագախմբի ֆոնոգրամա, որ հիմա մենք նվագախմբի ֆոնոգրամայով ենք երգում, բայց մեր կենթանի ձայներով, ու խաղացին երեխեքը, բոլորը, երգչախումբն էլ այնպես խաղաց սրտանց, չունենք կոստյումներ, չունենք դեկորացիա, շատ բաներ չունենք, որ հիմա մենք ձեռք ենք բերել, բայց հետագայում, երբ որ մենք արդեն դրվակներ դրեցինք ֆրանսիական Կարմեն օպերայից, իտալական Գեղչկական ասպետություն օպերայից, ասեմ ձեզ, նույնությամբ ընդունվեց շատ մեծ սիրով, որտեղ մարդիկ դա ձայներն ասում, կենթանի օպերային ժանրի չեն առնչվել, ով գիտի կառնչվեն թե չէ, այստեղ այդ հնարավորությունը տրվեց, մենք միմյանց շնորհակալ եղանք։ Կատարողը պետք է անպայման նվիրված լինի, ինքը կատարողը ոչ թե պետք է սիրի երաժշտություն և արվեստ, նա պետք է հասկանա, որ սա կոլեկտիվ չէ, այլ ընտանիք է։ Մենք հասել ենք նրան, էլ երաժշտության պատճառով ստեղծել ենք ընտանիք։ Շատ եմ ուրախանում, որ կողքից նայում եմ, որ իրենք երգչախմբից դուրս շատ են իրար հետ մոտ ընտանիքներով ընկերություն են անում և այդ ամեն ինչի հիմքում դրված է արվեստը։ Առօրյա փորձերը ընդհանում է շատ հետաքրքիր, ջեր մտնոլորտում, դա այդ ամեն ինչը գալիս է մեր դիրիժորից, Նինա Կիմովնայից իհարկե, ու երգիչ երգչուհիներից, որտեղ ընտանիքի նման ենք մենք։ Ինքը մենակ աշխատում է ոչ թե երգիչ իրենց դարձնա, այլ դաստիարակում էլ։ Առաջի հերթին կարգապահությունն է, որ ամեն օր պիտի հաճախեն, որովհետև եթե սկսում են նոր ստեղծագործության վրա աշխատել, պիտի բոլորը ներկա լինեն։
Թե չէ, եթե ամեն անգամ նոր մարդ գայես, պետք է սկզբից սկսե։ Profesional մտածում եմ, եւ այլ այդ բոլորը կարելի է ձեռք բերել, եթե դու ունես հոգի, եթե դու ունես նվիրվածություն եւ իհարկե աշխատասիրություն։ Ամենամեծ խնդիրը աշխատասիրությունն է, որ մի քիչ դա է, որ մեր արցախցիների մոտ մի քիչ պակասում է։ Կամ իմ տեմպավս երկսեցի, կամ ասեցի չի մոտ, մուկտի իկ որոշալ, մտացմուկ էր շուբեր պտի ազգում։ Շատ լավ աղջիկներ ունեմ, որոնք եկել են զրոից, գյուղից երեխեք ունեմ, բայց այնքան ես էլ եմ իրենց շնորհակալ, որ իրենք կարողացան մտնեն իմ ընտանիքս, ընտանիքս անդամը դառնան ու շատ սիրեցին ու գիտեք ինչ, մեր մոտ չկա, մեր մեջ չկա իրարից ինչ որ նեղանալ։ Թիմային գործ է, թիմային գործ, ինչպես որ սպորտում, թիմա, չես կարա, եթե ելնում որ ասում են, ադե երկչախում բա, ոչ, այդպես չի, գեղեցկությունը հենց է թիմն աստեղծում, բա Կոմիտասի մոտ 300 հոգանոց երկչախում բա, Չեկիջյանը 100 հոգանոց, ես ունեմ ընդամենը 45, բայց ես ուզում եմ ամբողջ Արցախը երկել։ Ես Սևակն եմ, նոր եմ միացել երգչախմբին, սովորում եմ Սայաթ Նովայի անվան երաժշտական քոլեջում երկրորդ կուրս, ինձ կանչեց Նինա Կիմովնան երգչախումբ, ես շատ ուրախացա այդ առաջարկից, դիրիժորը շատ է ուզում, որ մենք հասնենք մեր ամենագագաթնակետին, մենք այս վերջերս բեմադրում ենք Անուշ օպերան, շատ հետաքրքիր է անցնում փորձերը, մենք փոքր ենք, ուզում եմ մեզ ավելի բարձրացնի, մեր ուզածին հասցնի։ Այսքան արդեն դարիներ, որ անցել է, շատ բան եք տեսել ու մենք հասկանում ենք, որ մենք մեր գործով ենք պայքարում։ Կուզեմ, որ ավելի շատ համերգներ կազմակերպենք, ավելի շատ տեղերում մասնակցենք, ավելի շատ հանդիսատես տեսնենք, դա է իմ ուզածը։ Ոչ մի ժամանակ էլ հեշտ չէր, հիմա էլ դժվար, հիմա երևի ամենադժվար ժամանակներն ապնականաբար։ Իսկ այն ժամանակ դժվարությունը ոգևորում էր, ի տարբերություն հիմիկվա ժամանակներին, հիմա դժվարությունները կոտրում են, ես կասեմ։